Զարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Այսօրվա իմ հաղորդումը ուզում եմ սկսել ձեզ ներկայացնելով սրբազան հայր Տեր Անուշաբան եպիսկոպոս Դանիելյանի քահանայական ձեռնադրության 40-ամյակին նվիրված հանդիսության մասին իմ պատրաստած ակնարկով։ Սրբազան հայր Տեր Անուշաբան եպիսկոպոս Դանիելյանի քահանայական ձեռնադրման 40-ամյակին նվիրված հանդիսությունը սկսվեց Կիրակնորիա պատարագով Սուրբ Սարգիս եկեղեցվոմ մեջ, ուր տարբեր նահանգներից հավաքված մեր հայրենակիցները եկել էին իրենց հարգանքն ու սերը հավաստիացնելու Անուշաբան սրբազանին, հոգևոր հովվին, որը միացյալ նահանգներ տեղափոխվելուց ի վեր բազմիցս շրջել է և իր հոգևոր ծառայությունը մատուցել այդ ծուխերին։ Այս հանդիսավոր պատարագը առավել նշանակալից դարձավ նորին սուրբոցություն Տեր Արամ առաջին վեհապար հայրապետից ստացված սրբատար կոնդակի հանձնումով ձեռամբ առաջնորդ սրբազան հայր բարձրաշնոր Տեր Օշական արքեպիսկոպոս Ճոլոյանի։ Խանդավառությունը, որ տիրում էր պատարագից հետո, վկայությունն էր սրբազան Անուշաբանի հանդեպ մեր ժողովրդի տածած մեծ սիրո։ Այդ նույն խանդավառությունը շարունակեց նաև Թերասոն դպարք հանդիսությունների սրահում, որտեղ 350-ից ավելի ներկաները շրջապատել էին Անուշաբան սրբազան հորը, նրա հետ հիշատակի պատկեր քաշվելու ցանկությամբ Նյու Ջերսիից, Ֆիլադելֆիայից, Նյու Յորքից և այլ տեղերից ժամանած ծխականները, և հատկապես երիտասարդները, որոնց քրիստոնեական դաստիարակության մեջ մեծ դեր է խաղացել սրբազանը, նրանց մեջ առաջնահերթ Մկրյան եղբայրները։ Հանդիսությունը սկսվեց Միացյալ Նահանգների և Հայաստանի քայլերքերով կատարմամբ մանկամարտ երգչուհի Սիրան Չորբաջյանի, որից հետո օրվա հանդիսավար դոկտոր Արամ Գազազյանը ողջունեց ներկաներին և շնորհավորեց սրբազան հորը իր քահանայական ձեռնադրման 40-ամյակի արդիվ։ Չափազանց ջերմ ու հաճելի մթնոլորտ էր տիրում սրահում, և այն բխում էր և ժողովրդի վերաբերմունքից, և ելույթ ունեցողների անկեղծությունից, երիտասարդների, որոնց համար Անուշաբան սրբազանը ոչ միայն հոգևոր հովիվ, այլ նաև դաստիարակ է եղել։ Զարիկ Բաղդալյանը և Նվեր Օռանջյանը պատմեցին Տաթև լսարանի ամառային ծրագրերին իրենց մասնակցության մասին։ The memories we had and made are endless. And above all, the spiritual education and nourishment we received at Datev in that one week cannot be compared to anything else. If it weren't for Sarpazan Hai, we would not have LinkedIn. We would not have the ability to gather with youth from other states and discuss religious topics to expand our knowledge on our very own religion. Sarpazan Hai has opened up a door for the youth to get the ability to participate in activities that are made purposely for them. Երասպարախմբի պարող Շան Սիմոնյանը շնորհակալությամբ նշեց, որ սրբազանի աջակցության շնորհիվ ստեղծվեց պարախմբը։ I would like to thank from the bottom of my heart Սրբազան Հայր Անուշաբան Թանելյան for being the backbone of our ensemble. You have always shown us your support and dedication to this dance group. You are our eternal flame and that will always be a part of us forever. Your Yeras is not only a dream, it has become a reality, and we thank you for making this all happen. Որպես գեղարվեստական հայտագիր իր մասնակցությունը բերեց երիտասարդ ջութակարուհի Մարթա Սքրը, կատարելով Արամ Խաչատուրյանի նոկտյուրն։ Հայտագրին հատկապես արժեք տվեց Սեդա Բալմանուկյանի գրած բանաստեղծությունը նվիրված Անուշաբան սրբազանին։ Հավատքի դիդամ, սրբազանն այս մեր, քալիկ օրերուն շատ գործ ունի Տեր, դարիներ անցած դարձած ձերունի, իր արաքնթած վասկովն քաչարի, հավետ հաստատված Հիսուսի վեմին, բիդուսուցանե մեծին ու փոքրին, թե փարին, փարին, միմիայն փարին պետք է որ տիրե համայն աշխարին։ Հանդիսությանը ներկա էր նաև մակում Հայաստանի Հանրապետության դեսպան Կարեն Նազարյանը, որն իր խոսքի մեջ բարձր գնահատեց հայ կղերականի դերը, հայ ազգային, մշակութային և քաղաքական կյանքում։ Սիրելի բարեկամներ, Հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցին իր առաքելությունը իրականացնելիս ծառայության է կանչում անձերի, մարդկանց, բարձ հոգևորականների, մեր հոգևորած դասին, որոնք օժտված են հայրենասիրության, մարդասիրության, նվիրվածության և աստվածասիրության հատկանիշներով,
Ահա նման որակումներ ունի նաև մեր սիրելի Անուշավան եպիսկոպոս Տանելյանը, որը ամենացոր ձևով իր ծառայությունն է իրականացնում վերջին 40 տարիների ընթացքում։ Անուշավան Սրբազանից Սուրբ Սարգիս եկեղեցու հովիվ նշանակման առաջին օրվանից նրա հետ աշխատակցել եւ բարեկամացել է Պետրոս Ջիվիլիկյանը, որը երկար տարիներ եղել է եկեղեցու ծխական խորհրդի նախագահը։ Սրբազան Անուշավան, under the leadership of our prelate, Archbishop Oshagan Choroyan, your mentor and teacher, you accomplished your achievement for our prosperity of our Armenian Apostolic Church, for Armenian people, for our Hellenic. May God give you a long, healthy life to serve our community. Գեղարվեստական հայտագրի մեջ տեղ էր գտել նաև Սիրան Չորբաջյանի գեղեցիկ կատարումները։ Սրբազան հորը իրեն սրտի խոսք ուղեցին նաև նրա դասընկերները։ Անուշավան Սրբազանը որքան հիմա այնքան գկախցանա։ Քինին ես, քինին որքան հիմա, այդքան հարկի գտնա։ Եվ ես գմախտեմ, որ այս լավ Անուշահոտ քինին գարենա մեզ երկար տարիներ հայ եկեղեցու համ եւ գենտանություն բերե եւ վստահ բոլոր դալ այս համով քինին չարակովները պիտի լակ։ Սրբազան հորը իր ողջունի խոսքը հղեց նաև Փարիզից այս արդիվ ժամանած դոկտոր Հովհաննես Հովհաննեսյանը, որը եղել է նրան բանկության ընկերը եւ դասընկերը դպրևանքում։ Հանուն կրոնական ժողովի իր երախտիկի խոսքը Սրբազանին ուղղեց Տեր Նարեկ Քահանաթրթրյանը։ Այնքան բարձր գծը չափանի շահովիվին եւ կսե հովիվը պետք է լա այն աղբյուրը, որ մարդիկ զինք տեսնեն, ըսկան Աստուծո ներկայությունը կաղութի մեջ։ Այսուպ ոչ թե միան չափանիշը բարձր գտնե, բայց ես վստահ եմ, որ իր հավատացյալներու մոտ և նաև մեր հոգևորականներու մեջ Աստուծո պատկերը իր ներկայությամբ մենք կտեսնենք։ Առաջնորդ Սրբազան հայր Տերոշական Արքեպիսկոպոս Չոլոյանը բարձր գնահատեց իր հոգևոր եղբոր հոգևորականի արժեքները։ Անուշավան Սրբազանի մոտ հատկանշական քիծը ծառայությունն է։ Տերևս Մեծիդանն գիրիգյո մեր Սուրբ Աթորի միապաներուն ամենեն հատկանշական քիծն է, որովհետև մեր բադիվը մեր ծառայությունն է։ Մենք փառք փնդրող անձեր չենք։ Մեր ծառայությամբ մենք կմեծնանք, բայց մեր ծառայությունը մեր ամբողջ կյանքին իմաստն է։ Թուք մեզ կբարձրացնեք, եթե ծառայենք։ Եվ եթե այդ ոգին չկա մեր մեջ, մեր եկեղեցականի անունը եւ ծառայության ծերնատության դարիներու թիվը դմնա բաս թվական, գրնա 30, 40, 50 լալ, բայց անարժեք կդառնան, եւ անոնք չեն շաղված, եւ անոնք իրենց ուժականությունը չեն առած մեր ծառայությանեն եւ Աստուծո ժողովրդին եկեղեցվան թե մեր ունեցած սերեն։ Իր խոսքի վերջում Սրբազան հայրը Անուշավան Սրբազանին փոխանցեց Մեծիդան Կիլիկիո աթոռից Բեհապար հայրապետի ուղարկած եպիսկոպոսական բանակին։ Congratulations for 40 years of devotion, 40 years of dedication and giving of yourself to the noblest cause that we have in our life. Ես փառք ուտամ Աստուծո, ողզիս աղջանի դեսավ այս հրաշալի, այս անզուգական ստեղծագործության մաս կազմեցնելու առաջին հերթին իմ մագնավոր ծնողածս միջոցով, աշխարհ զմունդ բերելով
եւ ապա հոգեվոր ծնողածս որբես երեցրան զարայելու մեր ազգին։ Շնորհակալություն գայտնեմ բոլոր այն ուսուցիչներուս, որոնք ոչ միայն ինձ սովեցուցին գիտություն, բաշար, ծանոթություն փոխանցեցին, այլ կյանքը ապրելու արվեստը, քաղնիկը փոխանցեցին։ Շնորհակալություն գայտնեմ բոլոր այն երեցական եւ աշխարհական եղբայրներուս եւ քույրերուս, որոնց շնորհիվ է, որ բոլոր այն գեղեցիկ ծրագիրները, որոնց վրա թաքցակ, կարելի եղավ գործադրել եւ ավասիկ հոն ու որ այդ գործակցության ոգին կդիրե, վստահաբար նաեւ Աստված միշտ գողնե զամունք։ Եվ վերջապես, ինչպես այսօր երեսուն մեջ ըսի թարսյալ գգտնեմ, ըլլալ զարան Աստուծո բադիվ է, առանցնաշողում է, եվ զարալալ չի նշանգեր միայն երեցական ճամփով մենք կգնանք զարայել Աստուծո, այլ ամեն կսալ, երբ կգադարենք Աստուծո գամքը, այդ գա ինքնին արդեն զարայություն է, ոչ միայն երեսվոր շրջակը ձեն ներս, այլ ամեն դեսագի լավորբես ծնողք, լավորբես թաստիարակ, լավորբես ովի մեկ կազմակերպության մեջ, երբ մենք մեր քրդին կգխառնենք, մեր ժամանակը, մեր տաղանդը կդրամատրենք, այդ ամենքը գերթան Աստված, որովհետև այդ ձևով մենք ովես իր պատկերները միշտ կաշխատինք, կստեղծագործենք իբարս իրեն։ Երեկոն ավարտվեց ամենաջերմ զգացմունքներով, բոլոր ներկաների սրտերում, որոնց համախմբել էր մեծագույն հարգանքը այս համեստ ու ծառայասեր իր կոչումին արժանի կղերականը, հոգևոր հովիվը Անուշավան եպիսկոպոս Դանիելյանը։ Հաջողություն եւ երկար տարիների կյանք նրան, շարունակելու համար իր աստվածահաճո ծառայությունը իր ժողովրդին։